Ավագ ուրբաթը Հայ Առաքելական եկեղեցիներում Խաչելության և Թաղման կարգ է կատարվել։ Ավագ ուրբաթը խորհրդանշում է Քրիստոսի չարչարանքների վերջին օրը։ Երեկոյան ժամերգությունից հետո եկեղեցիներից դուրս է բերվում Քրիստոսի խորհրդանշական դագաղը և պտտեցվում եկեղեցու շուրջը։ Ավագ շաբաթ օրը դժոխքի ավերման օրն է, երբ հավատացյալները սկսում են պատրաստվել հարության տոնին։ Ավագ ուրբաթ է կոչվում, որովհետև Խաչելությունն է Քրիստոսի, և երեք, որ կատարվեց առողոտությունը, փառք է բարձումը, որ երկվում է լույսերը մարմնը, նշանակում է Քրիստոս և մահացավ և կենդանի է։ Սուրբ մեկնիշները տալիս են, որ այդ պահին մտնում է դժոխքը, ավերում է դժոխքը, և ասում է ծարավի է, այսինք է հոգիների ծարավի է, դրանց ազատում է, և բազում նչեցյալներ հարություն են առնում, Ավագ ուրբաթը նչեցյալների զատիկն է, մերը գիրակի է։ Առաջներում Ավագ ուրբաթ են գնաց եկեղեցման օրն է, գիրակել իրենք տունը տոնել են, երկուշաբթ էլ եկել են, պատարագ են տվել նչեցյալների համար։